Այո, ամեն ինչ հեշտ է, այդ մարդիկ են ամեն ինչ բարդացնում, ասում էր Ալբերտ Կամյուն։ Կյանքի տարբեր իրավիճակներում, երբեմն նույնիսկ ամենահեշտ խնդիրների դեպքում մարդիկ չգիտես ինչու փորձում են գտնել ամենադժվար լուծումները։ Օրինակները շատ են։ Օրինակ ամերիկյան տիեզերական կազմակերպությունները ծախսել են շատ մեծ գումարներ եւ բավականին երկար ժամանակ, որպեսզի ստեղծեն մի գրիչ, որը կարողանա գրել տիեզերքում անկշռության պայմաններում։ Իսկ ռուսական կազմակերպությունները որոշեցին ուղղակի մատիտ օգտագործել, խնայելով եւ գումար եւ ժամանակ։ Կամ մեկ այլ օրինակ. Տարեկան 20 միլիոն երեխա ամբողջ աշխարհում ծնվում է մարմնի ցածր ջերմաստիճանը։ Եվ այս դեպքում միակ փրկությունը ինկուբատորներն են, բայց դրանք շատ թանկ են եւ պահանջում են էլեկտրաէներգիա։ Այսպիսով աշխարհի ոչ զարգացած երկրներում տարեկան 4 միլիոն երեխա մահանում է այս խնդրի պատճառով։ Սա Ջեյն Չենը։ Նա եւ իր թիմը որոշել են ստեղծել մի բան, որ կփրկի երեխաներին առանց ինկուբատորների։ Նրանք ստեղծել են սա։ Առաջին հայացքից նման է բարուրի, բայց մեջքի հատվածում այն ունի հատուկ պարկ, որի մեջ եթե լցնեք տաք ջուր, երեխայի մարմինը 4-ից 6 ժամ կունենա նորմալ ջերմաստիճան։ Բայց չնայած այս ամենին, ինկուբատորները դեռ շարունակում են վաճառվել եւ վաճառվում են բավականին թանկ գներով, իսկ այս հրաշքն արժե ընդամենը 25 ամերիկյան դոլար։ Իսկ դուք գիտեք, թե ովքեր են համարվում ամենահեշտ մտածողները։ Երեխաներն են։ Հիմա երևի մտածում եք, իսկ ինչ են մտածում, որ հեշտ են մտածում։ New York Times-ին տված իրենց հարցազրույցում Բրիտանական Կոլումբիա համալսարանի մի քանի հոգեբաններ փաստել են, որ երբեմն երեխաների ուղեղը կարող է աշխատել ավելի լավ, քան մեծահասակներինը։ Այս առիթով տարբեր հոգեբաններ մի քանի փորձարկումներ են կատարել։ Օրինակ, նրանք ցույց են տվել երեխաներին եւ մեծահասակներին այս նկարը եւ հարցրել են, թե որ ուղությամ կշարժվի ավտոբուսը։ Մեծահասակների մի մասը ուղղակի չի պատասխանել հարցին, քանզի չի գտել պատասխանը։ Մնացած մասը պատասխանել է աչք կամ ձախ, առանց հիմնավորելու թե ինչու։ Իսկ 5-ից 10 տարեկան երեխաները հիմնավորում էին այսպես. եթե ավտոբուսի այս կողմում չկա դուռ, հետեւաբար այն մյուս կողմում է, եւ այդ է պատճառը, որ ավտոբուսը կգնա ձախ։ Իսկ 100-րդ օրինակի դեպքում գիտնականները խնդրել են մեծահասակներին եւ երեխաներին, որպեսզի նայեն այս վիդեոն եւ հաշվեն, թե սպիտակ հագուստով խաղացողները քանի անգամ են նետել գնդակը։ Հիմա էլ դուք փորձեք հաշվել։ Եվ քանին եթում հաշվեցիք։ Իրական պատասխանը 16-ն էր։ Իսկ նկատեցիք, որ էկրանի կադրի ուղիղ մեջ տեղով գորիլա անցավ։ Ձեզ այն ցեւի ոմանք նկատեցին, մնացածն էլ ոչ։ Իսկ նկատեցիք, որ վարագույրի գույնը փոխվեց։ Եվ սև հագուստով խաղացողներից մեկը լքեց խաղը։ Նման տրամաբանական հարցերին երեխաները հիմնականում ավելի ճիշտ եւ ավելի արագ են պատասխանում, քան մեծահասակները։ Այս դեպքում մեծահասակներից գրեթե ոչ ոք չեր նկատել ոչ գորիլային, ոչ վարագույրի փոփոխությունը եւ ոչ էլ խաղացողներից մեկի խաղը լքելը։ Գիտնականները կարծում են, որ նման դեպքերում մեծահասակները ավելի շատ նրանց հետաքրքրում է շահը, արդյունքը։ Ուզում են ճիշտ տալ, որ մեծ են եւ նման տրամաբանական խնդիրներին ճիշտ պատասխանելը ոչ մի դժվարություն չի ներկայացնում։ Իսկ երեխաներն ուզում են ուղղակի ամեն ինչ ուսումնասիրել, ուշադրություն են դարձնում ամեն մի մարդուկին, բաց չթողնելով ոչ մի բան։ Բայց այս ամենը ընդհանրապես կապ չունի խելացիության հետ, որտեղ նման մի հետաքրքիր բան էլ տեղ ունեցավ Նյուտոնի կյանքում։ Աշխարհի հռչակ ֆիզիկոսը ուներ երկու կատու՝ մի մեծ եւ մի փոքր։ Ամեն առավոտ շատ շուտ նրանք արտահանում են Նյուտոնին, որպեսզի դուռը բացի իրենց դուրս թողնի։ Եվ սա բարկացնում է Նյուտոնին եւ կարծես թե Նյուտոնը գտել էր լուծումը։ Նա դրան վրա երկու անցք բացեց՝ մի մեծ անցք մեծ կատվի համար եւ մի փոքր անցք փոքր կատվի համար։ Մի քանի օր հետո նա հարևաններից մեկին պատմում էր իր գյուտի մասին։ Բայց գովասանքի խոսքերի փոխարեն հարևանը պատասխանեց, որ մի մեծ անցքն էլ բավական էր, որ երկու կատուներն էլ դուրս ու ներս անեին։ Նյուտոնը սկսեց ծիծաղել ու ասեց, որ երբեք չէր մտածել այդ մասին։ Կյանքում հանդիպող իրավիճակները բնականաբար տարբեր են օրինակներից, որ ես ցույց տվեցի, բայց միևնույնն է, փորձեք բոլոր հարցերին հեշտ կողմից նայել եւ հեշտ լուծումներ գտնել խնդիրների համար, որոնք թվում են ամենադժվարը, չէ՞ որ ամենաբարդ մեխանիզմներն աշխատում են իրենց ամենափոքր եւ ամենապարզ մասնիկների միջոցով։ Շնորհակալություն։